Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արեմեդյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հետ։ Հայ ժողովրդի թեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակը։ Թուրքիան թատական հայց ներկայացուցիչ Ռուսաստանի թեմ Օսմանյան փանագիտ հրոշակներու վերադարձի պահանջով։ Սենատոր Մենենդեսը գոչ ուղի Ամերիկա Միացյալ Նահանգներուն ճնշում կորցացրելու Ադրբեջանին հայքերիներու վերադարձի հարցով։ Մագաչի պատասխաններ Արցախի ականաձերծման հարցով օգնության խնդրանքին է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարար Շոյգուն։ The National Interest ամսագիրը Իլհամ Ալիևին համեմատել է Սադդամ Հուսեյնի հետ։ Աջակցինք Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությանը։ Western Armenia TV-ի եթերով Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը խոսեցավ հայերու թեմ գդարված ցեղասպանության թերթապատճառներու մասին։ Վերլուծեց տվյալ ժամանակաշրջանի հայտնի իրադարձությունները, մասնավորապես հայերու թեմ գդարված ցեղասպանությունը որակեց որպես մարդկային հանցագործություն, նշելով, որ ցեղասպանությունը ոչ թե հայկական, այլ թուրքական է, և եթե մենք սխալվենք արդահայտություններու բացատրության մեջ, չենք հասկանար իրականության, ինչ գդարված է իրենց բնիկ տարածքներուն ապրող հայերու թեմ։ Շարունակելով խոսքը նախագահ Աբրահամյանը ընդրադարձավ այն փաստին, թե ով որոշած է, որ ցեղասպանությունը սկսած է 1915 թվականին, երբ իրականության մեջ պետության կողմը կազմակերպված Համիդյան քնթերը գչարտեին հայ ազգապնակչությանը դեռևս 1894-1896 թվականներուն, շարունակելով այդ քաղաքականությունը մինչև 1906 թվականը։ Վերոհիշյալ թեպքերու վերաբերյալ կան բազմաթիվ անհերքելի փաստեր, նույնիսկ տարբեր պետություններու կողմէ կազմված հուշակիրներ, որոնք կփաստեն Աբդուլհամիդի իրակորձած չարթերու իրողությունը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահը, խոսելով Արցախյան երկրորդ պատերազմի մասին, նշեց, որ այդ հայերու թեմ իրակորձված ցեղասպանության շարունակությունն է։ Հարցազրույցը հասանելի է մեր Գայքին և YouTube-յան ալիքին։ Հարգելի հայրենագիտներ, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ցեզի կներկայացնենք սույն թվականի ապրիլի 24-ին գայանալիք հայերու թեմ իրակորձված ցեղասպանության հիշատակին նվիրված միջոցառումներու ցանգը Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Փարիզ, ժամը 11-ին Կոմիտասի հուշարձանի մոտ Կանադայի հրապարակի մեջ, Լիոն, ժամը 11-ին ոգեգոչում հուշահամալիրի մոտ Անտոնին Բոսետի հրապարակի մեջ, Մարսել, ժամը 11-ին Մայրի և Անոր 4 որդիները հուշարձանի մոտ հիշատակի այքին մեջ, Տրագինան, ժամը 5-ին Հայաստանի հուշարձանի մոտ Ալեդա Զեմարի մեջ, Մանդելե, ժամը 11-ին ոգեգոչում Խաչքարի մոտ Հայաստանի հրապարակին մեջ, Անդիպ, ժամը 3-ին ոգեգոչում Մարիշո հուշարձանի մոտ նոեմբերի 11-ին Բողոդայի մեջ, Երևան, ժամը 11-ին հայերու թեմ իրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիրի մոտ։ Թուրքիան Ռուսաստանին Օսմանյան թրոշների հետ վերաթարցնելու պահանջով վերաթարցուցեք բադիվը գարկախոսով թատական հայց ներկայացուցերը Ռուսաստանի Թաշնության թեմ։ Ինչպես հայտնած է Դեյլի Սաբահը, ապրիլի 8-ին թուրք սիրողական պատմապան և քրող Ումիթ Թոփալը թատական հայց ներկայացուցած է առաջին աշխարհամարտի ընթացքին Թուրքիայի արևելյան Գարին նահանգին մեջ տեղի ունեցած մարտերու ընթացքին ռուսական զորքերու կողմէ գրաված 9 հատ զինվորական քնթի թրոշակները և Գարինի բասեն քավարի 1 թրոշակը ետ վերաթարցնելու պահանջով։ Հայցվորը կբնթէ, որ Գարինը ռուսերու կողմէ վերջին անգամ 1916 թվականի փետրվարին գրաված և այդ ժամանակ շարքը պատմական և մշակութային արժեքներ ոչնչացված եղել։ Իսկ վերոնշյալ թրոշակները տարբեր արժեքավոր իրերու հետ միասին հապշտակված։ Ըստ Թոփալի, այժմ թրոշակները կգտնվին Սանկտ Պետերբուրգի հանրահայտ Էրմիաժ թանգարանի պայուսներուն մեջ։ Թրոշակները թուրքական բանակի և թուրքասկի բադիվն են։ Ես կգնգալեմ յուրաքանչյուրի աջակցությունը մեր երկիր ետ բերելու համար, ասաց Ումիթ Թոփալը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ընդրադառնալով այս նյութին, իր քննադատական հայտնած է, որը ցեզի կներկայացնենք։ Հիշեցնենք, որ սիրողական թուրք պատմապանը հարցը բարձրացուցած է, որը ամբողջովին կվերաբերվի Արեմեդյան Հայաստանի մայրաքաղաք Գարինի մատույցներու մեջ 1916 թվականին ընթացող մարտերուն։ 1917 թվականի դեկտեմբերի 29-ի Լենինի կողմէ հրադարակված դեկրետով Ռուսաստանը ճանաչեց Դաչկա Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքը մինչև անոնց անկախությունը, և 1918 թվականին Թուրքիային վերաթարցվել է հայկական Գարինը։ Գցանգանայինք նաև դեսնել սիրողական պատմապանի հնչեցուցած Թուրքիայի պաշտպանության և արդաքին գործերու նախարարություններու կողմէ ներկայացվելիք փաստաթուղթերը ու անոնց իրավական հիմքերը։ Հիշեցնենք նաև, որ ռուսերու մոտ հայտնված ռազմավարի մեջ արգա են նաև պատմական արդեֆեկտներ, որոնք կպատկանին հայ ժողովրդին, քանի որ կներկայացնեն հայ ազգային մշակույթը, իսկ թուրք պատմապանը անոնց հանդեպ ոչ մեկ հավակնություն պետք չէ ունենա։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատի միջազգային հարաբերություններու կոմիտեի մեջ ապրիլի 15-ին Սենատի արդաքին հարաբերություններու հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը բարձրացուցած է հայ ժողովրդին ներառյալ հայ ռազմակերիներուն վերաբերող առանցքային հարցերը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, վկայակոչելով Ամերիկայի հայկական համակումարի դարձած հաղորդակրությունը,
Մենենդես Հայդար արաձե, որ Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է ճնշում կործածրի Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը ազատ արձակ ռազմաքերիներուն։ Ես կաշխատիմ Հայաստանի, Ադրբեջանի, Արցախի խնդիրներու վրա արդեն շուրջ 25 տարի, եւ այնինչ կդարվեր է նախորդ տարի միանգամայն ողբերգականեր դարաշրջանի մեջ շադերու համար ասած է Մենենդեսը։ Լուսումներու ժամանակ սենատոր Մենենդեսը խոսած է նաեւ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ Արցախին դրամատրվող մարդասիրական օգնության կարեւորութեան եւ հրադաբութեան, ինչպէս նաեւ Արցախի մեջ իրենց դուներէն տեղահանված հայերու համար անհրաժեշտ օգնության ապահովման կարեւորութեան մասին։ ՄԳ չարցական կազմ Արցախյական ազերծմանը մասնակցելու Ռուսաստանի առաջարկին։ Այս մասին Հայդար Արաձե, Ռուսաստանի պաշտպանության նախարար Փանագի գեներալ Սերգեյ Շոյգուն, Զվեստա հեռուստալիքի ուրբաթեթեր հերարցակվող ֆիլմին մեջ։ Երբ այս ամենը նոյեմբերին տեղի ունեցավ, մենք դիմեցինք ՄԳ-ական ազերծման կենտրոն անոնց հրավիրելով Արցախ։ Ամբողջ տարածքը ականապատված է։ Մարդիկ չեն կարողանար այնտեղ վերադառնալ։ Որևէ մեկը եկած է, թեր ոչ մեկ, ասավ Շոյգուն։ Նախարարը շեշտեց, որ մինչև այսօր աշխատին միայն ռուս ցագրավորները։ Այնտեղ աշխատին Ռուսաստանի Տաշնության արտակարգ իրավիճակներու նախարարությունը, պաշտպանության նախարարության ցագրավորները, ինչպես նաև դեղացի ցագրավորները, ասաց նախարարը։ Ամերիկյան The National Interest ամսակիրը լայնածավալ հոդված հրապարակեր է Ադրբեջանի նախագահի Համալևի եւ անոր նախաձեռնության Բաքուի մեջ փածված Բուրակ թանգարանի մասին։ Ինչպես կտեղեկացնի Armen Press-ը, հոդվածագիր Մայքլ Ռուբինը Իլհամ Ալիևին համեմատած է Իրաքի նախկին նախագահ Սադդամ Հուսեյնի հետ, իսկ Բաքուի մեջ փածված Բուրակ թանգարանը Բադադի Գադիսիայի թերեր հաղթակամարդի հետ։ Ալիևը, ով երբեք չէ ծառայած բանակ, կշրջվի զինվորական համասկեստով, ցուցադրելով հայկական ռազմատեխնիկան եւ հայ զինվորներու մոմե մոդելները։ Բաքուի Բուրակի կենտրոնական դարը սպանված եւ քերեվարված հայ զինվորներու սաղավարտներն պատրաստված գամարն է։ Այն փաստը, որ Ադրբեջանը գշարունակե անօրինական ցեվով բահել ռազմակերիներուն եւ արևանքված քաղաքացիական անձերուն, որոնց մեմի քանին անկարող էր սպանել քերության ընթացքին գտնկծե ցուցադրության անհամությունը նշած է հոդվածակիրը։ Հարկերի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսությունը չի սպահվի ինքնակովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի բահբանել եւ զարգացնել մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջափուլին մեր բոլորիս բարձքն է նեցուկ կանգնել մեր ազգային պահանջադիրությանը։ Միասնապար հանդիսանալով ընդդեմ մեր արչև կանգնած մարդահրավերներու եւ հասնել մեր արդար իրավունքներու հաստատման, որը ցավոք ժամանակակից միջազգային հարաբերություններուն մեջ հանդեսված է։ Մեր բայկարը հարադև է, փայցանոր հաղթանակը անգասելի։ Արևմտյան Հայաստանը գագնկալ է ծեր կորձունաչակցությունը այս դժվար ճանապարհին, որը պիտի անցնենք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայկական ժողովրդական կորձիկներու նվակախումբ Թափքի բարեղանակ։Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։